Ողջույն սիրելի ներերս այս տեսանյութում լուսնային 12-րդ օրվա վերաբերյալը որը սկսվում է դեկտեմբերի 4-ին ժամը 15:27-ից մինչև դեկտեմբերի 5-ը ժամը 15:37-ը այսօր ամեն պարագայում պետք է զսպեք ձեր էմոցիաները եւ կրքերը հուսապեք վեճերից եւ վերահսկեք ձեր մտքերը եղեք angkերասեր եւ ողորմած այսօր աղոթքի օրն է աստծո հանդեպ սիրո օրը Անկեղծ աղոթքները ոչ միայն գլսվում են, այլ նաև կկատարվում։ Որը կապված է բարեգործության հետ։ Նվեր տվեք, աշխատեք ուրախություն եւ հույս երմանել մարդկանց սրտերում։ Այսօր շատերի մոտ կարտնանան սիրո բացակայությունը եւ կարոտը։ Մարդիկ ովքեր հոգեպես զարգացած չեն, կսկսեն քննադատել բոլորին, ըստ իրենց ամեն ինչ չէ, որ իրենց համապատասխանում է եւ կգան այն եզրակացություն, որ մարդիկ ի վերջո արժանի չեն իրենց սիրուն։ Պետք է հասկանալ, որ իդեալական սերը պետք է պահպանել, դա հենց այնպես չի տրվում։ Այսօր ես հագուստիան, սիրո, իմաստության, ողորմածության եւ կարեկցանքի օր է։ Եղեք անկեղծ այսօր եւ իհարկե շատ բարի։ Այսօր պետք է հիշեք, որ այնինչ արվում է, արվում է միայն լավագույնի համար։ Ու մի նախանձեք ուրիշերին։ Դուք ունեք ձեր կյանքը եւ ձեր սեփական ուղիները այս կյանքում։ Եթե նախանձը ձեզ հաղթահարում է, ապա մտածեք այն մասին, թե Ձանկանaik փոխոլ ձեր կյանքը, ճակատագիրը, արտակինը, ծնողներին, երեխաներին, մասնագիտությունը եւ նույնիսկ սեփական խնդիրները ու անհաջողությունները փոխելով այս ամենը այն մարդու կյանքի հետ ուն նախանձում եկ։ Եղեք երջանիկ նրանով ինչ ունեք եւ ոչ մի դեպքում մի դրսեւորեք զայրույթ եւ ատելություն։ Անկղմեք խաղաղության մեջ։ Նայեք ձեզ կողքից եւ հասկացեք, որ արկավոր չէ խաղաղ սոցիալական դերել։ Դրանք ընդհանրապես խաղ են եւ դիմակ։ Միայն պետք է հանել այդ դիմակը եւ ապրել ավելի հանգիստ։ եւ այդ ժամանակ ձեր կյանքը գլծվի լույսով եւ ցիրով։ Եթե այս լուսնային օրը կարողանաք պահպանել այդ խաղախ հանգիստ յերանելի վիճակը, ապա դուք անսպասելի երջանկություն կգտնեք։ Օրվա ընթացքում սահմանափակեք ձեր ցնունդը, ավելի շատ հեգուկ օգտագործեք, ինչպես նաեւ կարող եք զբաղվել սպորտով, բայց ձեզ շատ մի ցանրաբեռնեք։ Հողի ու ցնի եբերնավորում։ 12-րդ լուսնային օրը բեղնավորված երեխաները կամ դժգոհ են լինում, կամ մշտապես անցնում են փորձությունների միջով, որոնք իրենց բաժին է հասնում եւ դրանով մակրվում են։ Այս երեխաները ուժեղ ինտուիցիա ունենան։ Նրանք կարող են բուժիչ կարողություններ ունենալ, եթե որոշել եք այսօր հղյանալ, ապա ոչ մի դեպքում մի արտածվեք։ Չնայած այն բոլոր դարապանքներին, որոնք մարդկանց բաժին է հասնում 12-րդ լուսնային օրը, ծնված դեր երեխաներին արտասովոր կյանք է սպասվում երևին նաև ванныеական կդառնան իսկ 12-րդ օրը ծնվում են մարդիկ որոնց հոգին ուղղված է մարդկանց օկնելուն նրանք ողորմած են խաղաղասեր ոմաճկոտ եւ հմայի այսօրը ծնված մարդը միշտ պատրաստ է օգնել կարեկցանք ցուցաբերել նա կոնֆլիկտային չէ հազվադեպ է վատը լինում ամեն խնդիր փորձում է լուծել խաղաղ ճանապարով շփվում է դիեզերական ուժի հետ Եվ ստանում է իմաստություն։ Նա ճառակում է, ասες ներքին լույս, լուսավորում է ուրիշների ճանապարհը, թեթևացնում է նրանց տարապանքը, ապրում է գիտակցաբար, զարգանում է հոգեպես եւ կարող է անգամ լինել ինչպես Հիպոկրատը։ 12-րդ օրը ծնված մարդու կոչումը՝ դա ուրիշների տարապանքը թեթևացնելն է։, է. Այսօր շատ ալկոհոլը, ինչպես նաեւ никоտինը, անուղղելի վնաս կհասցնեն ձեր օրգանիզմին։ Այսօրն ավելի հակածուծված է ձու եւ ձուկուտը։ Դասեր կերտ լուսնային օրը օրգանիզմի մաքրում չի կարելի անել։ Սաներվածք։ Եթե այսօր չկտրեք ձեր մազերը, իրենք դեռ երկար կմնան այդ տեսքին։ Եթե ցանկանում եք առողջություն եւ շատ էներգիա ունենալ, կարող եք մի փոքր կտրել, բայց առավոտյան։ Եղուններն աշխատեք այսօր չկտրել, կարող եք միայն խնամել կամ լաք կսել։ Մազերի ներկում։ Այսօր բայնը պաստ է բնական նյութերով ներկելու համար, ապա այս դեպքում գումարի էներգիան եւ առողջություն կներգրավեք ձեր կյանք։ Որքան օրիգինալ է այսօրվա սանրվածքը, այնքան ավելի հավանական է հաջողության հասնել բիզնեսում եւ անձնական կյանքում։ Կարող եք ձեր մազերը կոսանել եւ դրան որովեայ ժապավեն ամրացնել։ Բիզնես եւ աշխատանք։ Կարող են հաջողության հասնել դիզայներները, նկարիչները եւ ոճաբանները։ Լավ որջ է ովევე ձեռնարկումների համար բացառությամբ բժշկական ոլորտը 12-ը օրը սկսված բուժման կուրսը սովորաբար հաջող է լինում։ Նշանակալից իրադարձությունների համար այդքան էլ բարենպաստ օր չէ։ Բարենպաստ է բարեգործական կազմակերպությունների գրանցման, բարեգործական համերկների եւ վճառների համար։ Անձնական կյանք 12-րդ լուսնային օրը դուք կարող եք հանդիպել ձեր իդեալական սիրուն, որի հետ հանդիպելով դուք կգտնեք նաև ձեր կյանքի իմաստը, ինչպես ասում են, ապրել սիրելու համար եւ ծիրիր ապրելու համար։ Հրաշալի ապագա է սպասվում լուսնային 12-րդ օրը դրանցված ամուսնական զույգերին։ Իհարկե, եթե սիրո հիմն վրա է։ Եթե անգամ ամուսիններից մեկը մահանա, մյուսը երբեք կրկին անգամ չի ամուսնանա։ Իրենց մասին է այս խոսքը։ Նրանք ապրեցին երջանիկ եւ մահացան նույն օրը։ Եթե որևէ մեկին վիրավորել եք, ապա այս օրը հարմար օրեն երացություն խնդրելու համար։ Ձեզ անպայման կներեն։ Նայ դուք ինքներդ, անկեղծորեն եւ ձեր սրտի խորքից պետք է ներըկ ուրիշներին։ Եթե դա ձեզ հաջողվի, ապա դուք եկզգաք թե որքան թեթեվացաք, որ դա իրող խանգարում էր ձեզ ապրել։ Այսօրը մարդկանց ինտուիցիան ավելի է ուժանանում։ Լավ է գնալ եկեղեցի ովքեր հավատում են էզոտերիզմին, ապա այսօրվա կոտրված սպասքը եւ թափված հեղուկը տարապանք եւ միանության նշաններ են։ 12-րդ լուսնային օրը ավելի շատ տեսնում ենք մարկարիական երազներ։ Պարզապես պետք է կարողանալ հասկանալ դրանք։ Այգեգորտության համար այսօր կարող եք բյուսեր ցանել եւ տնկել, իսկ փող պատվաստում չի կարելի։ Լուսինը գտնվում է ցուլ նշանում։ Դեկտեմբերի 4-ին ժամը 15:38-ից մինչև դեկտեմբերի 6-ը ժամը 00:49-ը։ Կայի ասել արդեն դեկտեմբերի 7-ի լույս։ Լուսինը ծ <li>լումdata գեղեցկության սիրո եւ ֆինանսի տունն է։ Եթե լուսինը մտնում է ց <li> <li>նշան, սկսում է իշխել խաղաղությունը եւ կանացի սկզբունքը։ Աշխատանք եւ կարիերա։ Այս օրերը բայնը պատեն երկարատեւ աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն եւ գործնական մտածում։ Լուսինը ցոլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը եւ կահույքի արտադրությանը։ եւ այն marked անց ում գործունեությունը կապված է կանանց գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության եւ կենթանիների հետ։ Լավest ժամանակ է հաշվապաների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Ֆինանս։ Կարող եք գնել տուն, հող, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար։ Շիկագիրեր, հակուս, շարթեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար եւ դիմացկուն։ Հարաբերություններ։ Այս պահին սկսված իրավwebp-ը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լի կրքով, հաջիքով եւ կամքությամբ։ Ինչպես են պահում իրենց երեխաները։ Եреխաներն ավելի խաղаղեն, թե եւ ավելի համառ են, հետ քաշված եւ դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը։ Մի նախատեք իրենց։ Առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստեք միասին։ Թեկուզ ուտեստ։ Տվեք նրանց գործնական աշխատանք եւ խրախուսեք դրա համար։ Պլաստիկ վերահատությունը թույլատրվում է ворովայնի, աձրերի եւ հետույքի ճարպային կուտակումների դեպքում։